Պանոշեցյան արդեն 4 օր է Ռոբերտ Քոչյանի դատական նիստը բաց է ընթանում, այսօր պետք է որոշում հրապարակվի եւ այդ այսօր իշխանական պատգամավորներից մեկը իր Facebook-յան էջում գրել էր, որ ժամը 1-ին Քոչյանում ժողովրդին գնալ դատարանի մոտ, որ դատավորը ճնշումների չենթարկվի եւ ազատ չթողի Ռոբերտ Քոչյանին։ Այս մասով կխնդրեմ ձեր մեկնաբանությունը, արդյոք սա ճնշում չէ դատարանի կողմից, դատարանի վրա իշխանության կողմից։ Տեսեք, Ռոբերտ Քոչյանի գործը, այսպես կոչված գործը, ամենասկզբից ակնհայտել է օրական ժողովրդավար հական եւ հակասահմանադրական է իրեությամբ ընթացքով ինձ դժվար է մեղադրել քոչարանական լինելու մեջ, բայց լռել այս կապակցությամբ ես չեմ կարող, ոչ միայն այն պատճառով, որ իմ կուսակցությունը ամենասկզբից իր քաղաքական աջակցությունը հայտնել Ռոբերտ Քոչյանին իրեն մեղսագրվող արարքների հետ կապված, այլ նաեւ այս օրերի ընթացքում հանրային մթնոլորտի շիկացման տենդենսը իշխանական տարաբնույթ գործիչների կողմից դատարանների վրա ճնշում գործադրելու անհագուր ցանկությունը եւ այն ամենը, ինչը ուղեկցում է այս դատավարությունը, որովը աղերս չունի իրական ժողովրդավարության հետ։ Ավելին ասեմ, ակնհայտ է, որ Նիկոլ Փաշինյանն է Ռոբերտ Քոչյանի հանդեպ այս գործի քավորը եւ իր ձեռքում է պուլտը։ Նա տարբեր կնոպկի է սեղմում, պետք լինի հանրային այսպես կոչված ճնշման կնոպկի, պետք լինի դատարանի վրա ճնշման, պետք լինի դատախազության միջոցով դատարանի դալիճում լրացուցիչ լարվածության առաջացման։ Ցույցերին մենք տեսանք, որ երեխաներ էին եկել, նրանց ձեռքին ինչ-որ պաստառներ կար, ինչ-որ գրառումներով դրա դրելի եւ զարմանալի է, որ միջև այս պահը բացի օմբուդսմենից մնացած պատկան մարմինները այս կապակցությամբ մեկնաբանություններ չեն տալիս։ Պատկերացնում եք, չէ՞, մեր իշխանության օրոք, եթե երեխաները հայտնվում էին միտինգին, հիշում եք ինչ էր կատարվում, ուր է այդ ցասումը, ուր է այդ պորտկումը, այն դեպքում, որ համեմատելու եզրերը անգամ չկար, որովհետև ատելության պլակատներ, քաղաքական պիտակավորման պլակատներ տալ մանկահասակ երեխաների ձեռքը նշանակում է ակնհայտ օգտագործել այս երեխեքին իրենց կեղտոտ քաղաքական խաղերի մեջ։